Մեր հաջորդ թեման արտադրված է Հայաստանում։ Անվճար ռոպեներ այն գործարարներին, ովքեր իրենց արտադրանքը ներկայացնում են Made in Armenia ապրանքանիշի ներքո։ Եվ այս անգամ ներկայացնելու ենք Սիրիա հայ գործարար ընտանիքի։ Խնկիկյանների գերդաստանը Սիրիայից իր հետ այստեղ է բերել նաև ընտանեկան բիզնեսը և հիմա մեծից փոքր լծված են այդ գործի զարգացմանը։ Արտադրում են էլեկտրական սարքավորումներ և հիմնականում արտահանում իրենց արտադրանքը։ Ներկայացնում ենք առանց մեկնաբանությունների։ Մենք սուրի արդեն արդատրում էինք, արդատրամաս ունեինք և միշտ միտք ունեինք, որ մասնաջում ունենանք Հայաստանի մեջ։ Գեներատորի ավտոմատ կարգավորիչներ և ավտոմատ մեկնարկման սարքեր արդատրում ենք։ Համաշխարհային անունով իրանից կասեն automatic voltage regulator։ Այնտեղ շատ էր, երևի մի 25-30 դեսակ ունեինք։ Բայց այստեղ այդ 20-30 դեսակից միայն 8-ն արդատրում ենք։ Գամաց-գամաց արդեն պիտի ընդլայնենք, որ հասնենք այդ լրիվ մեր արդատրանքի չափին, ասենք այդ 30-ին և ավել և արդատրենք։ Երբ որ աս Սուրիայի ծանոթ հարցերը սկսան, ավելի արագացուց մեր հոսկալու և մեր արդատրամասը հիմնելու։ Հիմնեցինք մեր արդատրամասը շատ պրիմիտիվ, փոքր ձևով։ Արդեն բավական գսկանք, որ գործի մեջ առաջ գերտանք, գսկանք, որ մեր գործը կձավալվի գոր արդեն։ Ավտոմատացում չի գա մեր աշխատանքի մեջ։ Ձերով մեր աշխատանքի ուժին վստահելով աշխատում ենք, բայց շատ շուտով բիդի պերենք սարկավորումներ, երևի մի երեկ ամսից գլինեն արդեն Հայաստանում։ Քեր զարկացած ավտոմատ էլեկտրոնիկ սարքերը հավաքող մեկենա է, որ գգարձեմ Հայաստանի մեջ առաջինն է, որ գլինեն այդպիսի սարք։ Մա եթե ընտլայնվենք, հիմա մենք Սիրիայում ունեինք մոտ 16 աշխատող։ Գարձում եմ, թե էստեղ էլ պետք է հասնի այդ թիվին, 16 կամ 20 աշխատողը պետք է հասցնենք։ Սարքերի ստուգման ամենավերջին փուլը ես ինքս անում եմ, որ չմեղադրեմ ուրիշին։ Հիմա հիմնական այդ պրոցեսը ես անում եմ, ասենք, փորձարկման և դիզայն անում ենք, ես անում եմ, ծրագրավորումը անում ենք, մնացած պրոցեսը շատ ադեն, եթե պետք լինի, ես այրանց հետ նստում աշխատում եմ։ Ասեմ, խնդիրներ Հայաստանում չտեսանք, չի գա, բայց ասենք լավ միջավայր է բիզնես անելու կամ գործ զարգացնելու չէ։ Ասենք տղտապանությամբ սպաղված բոլոր երկրի օրենքները, ամեն ինչ աշխատանքը զարգացնելու համար չէ սերդված, միայն տուրիստական երկիր դարձնելու համար սերդված է Հայաստանի օրենքները։ Փոքր միջին բիզնեսի զարգացման կենտրոնը, երբ որ սկսավ Սիրիայում արդեն օգտագործություն ցույց տալ, արդեն մենք մեր բիզնեսի հիմները ենք եւ աշխատում ենք, այսինքն ուշ հասան մեզ համար, բայց ուրիշի համար շատ լավ օգտակար դարձանք։